պատգամը պիտի լսենք Հայաստանին, հարկուած Բարգաւաճ Հայաստան կուսակցութեան անդամ, նաեւ Հայաստանի Հանրապետութեան պարլամենտին անդամ մեծահարգ ու շատ հարգուած պարոն Տիգրան Ուրիխանյանին իր շնորհաւորանքը Արմենիա Էտերնա ռադիոժամին 7-րդ տարեդարձին տօնին առթիւ։ Հայաստանի Հանրապետության խորհրդարանի եւ Բարգաւաճ Հայաստան խմբակցության անունից ի սրտե շնորհավորում եմ Արմենիա Էտերնա ռադիոկայանի բոլոր աշխատակիցներին եւ ունկնդիրներին ստեղծման 7-ամյա տարեդարձի կապակցությամբ։ Շատ ուրախ եմ հեռավոր Սան Պաուլոյից պարբերաբար լսելու հայալեզու հեռարձակումներ։ Մեծ կարեւորություն եմ տալիս ձեր գործունեությանը, որն իր հերթին նպաստում է ձեր համայնքի ու առհասարակ Սփյուռքի հայրենիքի հետ կապի ամրապնդմանը։ Առողջ եղէք, ամենամեծ ու նոր բարիքները ձեզ, Աստուած ձեզ պահապան։ Pois é, ele parabenizou o sétimo aniversário da Rádio Armênia Eterna, um dos porta-vozes do partido Armênia Próspera da Armênia, senhor, digníssimo senhor Tigran Urikhanian.